Քվեարկության դրվում Ազգային ժողովի պատգամավոր Հայկ Սարգսյանի ներկայացրած զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին։ Հարցը քվեարկություն։ Կողմ 87, դեմ 0, ձեռնպահ 5, որոշում ընդունվել է, վարման կարգով Հայկ Սարգսյան։ Սիրելի հայրենակիցներ, հենց նոր Ազգային ժողովում առաջին ընթերցմամբ ընդունվեց իմ կողմից շրջանառության մեջ դրված օրենքի նախագիծ, որին հազարավոր մեր քաղաքացիներ երկար են սպասել։ Նախագծով 27 տարին լրացած և պարտադիր զինվորական ծառայություն չանցած քաղաքացիները հնարավորություն կունենան վերադառնալ հայրենիք, ծառայելով և գումար վճարելով մարել Հայաստանի Հանրապետության առջև ունեցած իրենց պարտքը և նոր կյանք սկսել արդեն Հայաստանի Հանրապետությունում։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել նաև Հայաստան դաշինքին կողմ քվեարկելու համար և տարակուսած եմ ինչու Պատիվ ունեմ դաշինքը կողմ չքվեարկեց, կարծում եմ երկրորդ ընթերցմամբ նման հնարավորությունից կօգտվի։ Շնորհակալ եմ։